Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Մրցույթով նորից ստեղ ուսուցիչ եմ աշխատում Ինձ իմ աշխատավարձից պահում են Իշխանաձորում վերցրած վարկի համար Բայց ես որ բանկն է պահում Արջին բանկը Ես իմ տունը տեղը ունեցվածքը ամբողջ կարողությունն ու վաստակը մանկավարժը թողել եմ հարկադրաբար տեղը հանվել եկել եմ Պատմության, հիմա ՆԶՊ եմ, ռազմագիտություն եմ դասավանդում, Աբովյանի թիվ 8-րդ դպրոցում։ Այսինքն, երբ որ բանկը այդ բանը, ձեր գումարը այսպես է վերջնում է, դիմել եք կրթության նախարարության կամ դպրոցի ղեկավարությանը ես հարցով զբաղվում եմ դատարանա դիմել Բերձորի մասնաճյուղն է բանկը հիմա բանկը գոյություն չունի Բերձորի մասնաճյուղը դիմելա դատարան 20 թվականի նոյեմբերի 20-ին այդ բանկը տեղակ էր ես ողջ եմ մեռած եմ անհետ կորած եմ թե զոհված եմ ու առ այսօր ինձանից իմ աշխատավարձից պահում է որքան է վարկը կազմում 650,000 Այսինքն ինչքան ժամանակ աշխատում եք ու բոլոր ամբողջական գումարը ձեր ամբողջական աշխատավարձը բանկը վերցնում է։ Չէ, 50%-ը վերցնում։ Ամբողջականը իրավունք էլ չունեն վերցնում։ Ու եւ ընդհանրապես իրավունք չունեն տեղահանվածից, որը հարկադրաբար թողել է իր տունը տեղը աշխատանքը եկել է այսօր։ Ես անօթևան եմ ես։ Ես իմ կամքով չեմ թողել եկել։ Իմ բնակավայրը իշխանացի։ Միայնակ եք ապրում, թե ընտանիքով։ Դա ի՞նչ կապ ունի։ Ես միայնակ եմ ապրում, թե ընտանիքով։ Ես տղաս էլ նոր եկել բանակից։ Եվ ընդհանրապես ի՞նչ կապ ունի, ես վարկ եմ վերցրել։ Այսօր այդ սերտիֆիկատով ես չեմ կարողանում բնակարան ձեռք բերել, որտեղ ասում են դու վարկային պատմություն ունես բացասական։ Այդ վարկը բնակարան այսքան գտել եք արդեն, հա, բայց հա, ես բնակարանել դա հարմար շատ գնով բնակարան գտա կամ հետո բանկերը մեզ հատկացրել են 10 միլիոն մարզերում որպեսի առնենք չէ բնակարան տունը գնահատում են 5 միլիոն մնացած 5 միլիոնը բանկը չի տալիս մեզ ինչի համար չի տալիս մենք այդ 4 պատը միայն պետք է չառենք մենք ունեցվածք ենք թողել այնտեղ վերջինաշով այդ գումարները հատկացրել է ՄԱԿ-ի փախստականների հաստաշող բայց մնացած 5 միլիոնը ինչի չի տալիս բանկը մեզ պետական մարմինների մոտ այս խնդիրը բարձրացնենք ինչ են ասում թե ձեր որ ձեր աշխատավարձը բարբարը հանապատի բոլորը մեկը մյուսի վրա են գցում մեկը մյուսի մոտ ավարկում շատերը նույնիսկ տարակուսում են բանկի կառավարիչներ կա որ թոթվում են ուսեր ասում են մենք ձեր հարցերին չեն կարող պատասխանել տեղահանված մարդուց վարկ են պահում աշխատավարձը երբ որ ինքը իր տունը տեղը գույքը թողել է այնտեղ այդ վարկն դրա համար է վերցրել Իսկ ձերպես կան էլի անձինք, ովքեր պետական ինչ-որ կառույցում աշխատում են եւ էլի բանկը գումարը պահում են։ Շատերը կան, շատերը կան եւ հիմա ասենք տարբերակում են դնում գյուղնշանակության հող կամ չգիտեմ։ Ես շատ լավ գնով գյուղնշանակության հող կարող եմ առնել, բայց բանկը չի ֆինանսավորում, որտեղ դա տնամեր չի համարում։ Իսկ բանկը ձեր այդ վարկային վարկերի ուշացում գնահատել է որ չվաճառել է ինչ-որ բան այդպես իրել է դա ոչ մի կապ չունի դա էլ ոչ մի կապ չունի մենք աշխատել ենք օրային իրավիճակը ի՞նչ կապ ունի այս մարդը 5 տարի առաջ վարկա ունեցել թե չի ունեցել ի՞նչ կապ ունի ուշացրել է թե չի ուշացրել Եթե այդ առագությունը չներ ինքը փակվելու էր այդ բանկին։ Բանկի հետությունը տեղահանված։ Ան հետությունն է սա։ Վարկ պահանջել է վարկանը։ Ու ազգային խայտառակություն։ Դեմոկրատիայից է խոսում, բայց այսքան մարդունի ուր է պատմությունը։ Ուր է գնալու այսքան մարդը։ Պետությունը։ Բայց նրանք ծնած երեխի ո՞նց եք բանակտանում։ Դուք բանը 3 ամիս առաջ 4-5 հոգի գիտեմ։ Ես վիճակի մեջ գտնվող մարդու երեխի ո՞նց ես տանա, ո՞ւմ սահմանը պիտի պահի այդ երեխին։ Ինչ հույսով, ո՞ւմ համար կանգնի։ Չեք, դուք չեք կարողանում բնական ձեր։ Չեն կարողանում տարիքի պատճառով։ Տարիքի պատճառով։ Տարիքի պատճառով։ Թոշակառու ենք։ Իսկ ընտանիքի այլ անդամներից հնարավոր չէ իրենց միջոցով։ Որ անդամներից։ Համիանեք եք ապրում։ Ես իմ կնոջ հետ եմ ապրում։
Որ անդամից։ Սա ի՞նչ է նշանակում։ Տարիքն են հարցնում։ Ի՞նչ տարիքի մասին է խոսքը։ Մենք այնտեղ ապրում ենք, մեզ հետաքրքիր չէ, վարչապետ նվա, պրեզիդենտ նվա, նախարար նվա, հետաքրքիր չէ, մենք ունենք մեր աշխատանքը։ Այսինքն սերտիֆիկատը տրվել է, բայց հետագա թե ինչպես կարող ենք ձերբերել բնական, արդեն պետական մարմինը չեն մտածում։ Լսեք, սա աբսուրդ է, սա աբսուրդ է։ Նախ քաշաթաղցիները մուրաց կանչեն, իրանք իրանց քրդինկով են ապրելու, ոչ մեկին ձեռք չեն մեկնել, ապրել են բուֆերային ժոնայում, երբ որ քաշաթաղցին կա, սահմանը Երևանի 420 կիլոմետրի վրա է, զինվորի թիկունքին զինվորի հետ կանգնած էր, այսօր ում տեղն են դրել, պետական բոմժ են սարքել էս մարդկանց։ Վերջը, հայի արյուն սրանց մեջ մի կաթիլ կաթ է չէ, սա ինչ վերաբերմունք է, որն է մարդկանց մեղքը, կամ չանեիք, չանեիք։ Կարստանային վերաբնակեցնեին ժամանակին, չեին տանը վերաբնակեցնեին։ Վերաբնակեցնել եմ մյուս կողմ, հայրենիքեր գնացել ենք, շատերը սկամավոր են գնացել, դրա մասին։ Եթե այսօր սենց պիտի վերաբերվի։ Ոչ մեկն էլ չի համոզել տարել, խնդիրը դրա մեջ չի, խնդիրը նրա մեջ է, որ այս մարդիկ իրանց պարտքը հասկանալով թե չհասկանալով, իրանց ազգի հանդեպ կատարել են մի բան ավել, այսօր այս վերաբերմունքին են արժանի, ինչ չի արել քաշաթաղցին, 10-15 տարի առանց լույս են ապրել, առանց շտաբօգնության են ապրել, ամեն դժվարության դիմացել են ու դուրս չեն եկել, ստեղծել, արարել են, արարել են, ծաղկեցրել են, անապատ են ծախսել են, այո, եւ այսօր սրան են արժան այդ մարդիկ։ Այսօր նամակով դիմել եք կամ հանդիպել եք։ Այսեղավ 2-3 տարի։ Մենք այսօր մեզ դեմ են տվել երկրորդային շուկային։ Երկրորդային շուկայում պարզ բան է, որ նորակառույցներ չեն, հազար ու մի թերություններ կունենան։ Այդ գումարը կբավարարեն 2 տարի առաջ, երբ որ որոշումը կայացրեցին, այդ գնով կարող են ինչ-որ բան վերցնել։ Ամեն 4-5 անգամ հայտարարություն արեցին, հատկացնում ենք որոշում եւ այլն։ Ամեն հայտարարությունից հետո 5-6000 տների գները բարձրացավ։ Գումարն էլ կրճատվեց։ 15000 ոստուն այսօր 40000 են ասում արդեն։ Գումարի չափն էլ գումարի չափն էլ ինֆլյացիա է գնացել, չի ավելանում։ Բայց մարդիկ ինչ են անել։ 25 միլիոն են ինչ են անել։ Դա մակետի բաշխականների հաստաշող։ Այդ չեն նպատակը մենակ որեն ստից ուխտը չարժո գրեին տային։ Նայեք էլ ստանը։ Գումարի չափը կրճատեցին, Երևանում դարձրեցին 8 միլիոն մարզերը։ Դուք են տալի։ Սանից է։ Այս ստամբի պատճառով նույնիսկ բանկը միած հերրախոսքի ձևակերպում։ Այս ստամբի պատճառով։ Տան հերրախոս թե բարկով թե ապարիկով։ Ապարիկով միած հերրախոս 57000 գնով։ Ահա դա աբսուրդ է։ Աբսուրդի գերագույն աստիճանն ասա։ Եթե մեն դրեդիես է վար։ Եթե անձնագրի վրա գրած է Հայաստանի Հանրապետություն, մենք Հայաստանի Հանրապետության մեջ ովքեր ենք, այս հարցի պատասխանը մի հատ տվեք, հասկանանք, մենք ուզում ենք հասկանանք, ում քաղաքացին ենք այսօր, եթե այս երկրի քաղաքացին չենք, ասեք հանձնենք այս պասպորտը, տվեք միջազգային մի հատ պասպորտ, մենք մեր հարցերը լուծենք, եթե չէ, ուրեմն վերաբերմունք ցույց տվեք պետական, մարդկային, հայավարի, հակառակ դեպքում ինչ արժեք ունի սա, սա մեր համար, երբ որ այս անձնագիրը նոր տպագրեցին Գերմանիայում ու բերեցին, հպարտությամբ հերս էինք կանգնում, որ օր առաջ ցույց տանանք, մեկին ցույց տանք, որ այս անձնագիրն ունենք, միջազգային կարգի անձնագիր ունենք, այսօր այս անձնագիրը իրանք սարքել են մի հատ թղթի կտոր, սրա գրող է այսօր, ոչ մի արժեք չունի, ընդհանրապես 100 դրամի արժեք չունի, ինչի մասին ենք մենք այսօր խոսում, բանկը չի ասում, սա չի ասում, սա համատեղ կատարված մի հատ իրավաբանական փաստաթուղթ է, որը կազմված է այն ձևով, որ ոչ ոք, ոչ մի ձևի չկարողանա սրանից օգտվի։ Ինչի մասին է խոսքը։ Հատկացված է 10 միլիոն, տվեք այդ 10 միլիոնը։ Շատ չնչին մասը, որ կարան։ 10 միլիոնն էլ ժամանակին 20-25 միլիոն է ինձ։ 4000 ընտանիքի միջին հաշվով 10 միլիոնի 3 հոգով բազմապատկած քանի մարդու ճակատագրի հետ գործ ենք։ Այդքան քաղաքացի, այդքան քաղաքացի դուք կորցնում եք։ Այս մարդիկ այսօր չեն կարողանում ինտեգրվել այս հասարակության մեջ։ Ինչի համար։ Բոլորն էլ աշխատող են, արարող են։ Ես հոշագարում եմ, սպայն էլ ես աշխատունակ եմ։ Բայց չեմ կարողանում ինտեգրվեմ այս իմ երկրի մեջ։ Ինչի համար։ Որն է մեր մեղքը։ Որ պահել ենք երկիր այդքան տարի։ Հա՞։ Գլադիատորի պես պահել ենք երկիր, այո։ 20-25 միլիոնը դարձրին 10 միլիոն, հիմա էլ գնահատում են տունը
7 միլիոն մնացած 3 միլիոնը չեն տալիս, ինչի չեն տալիս։ Ինչ է նշանակում pedagogan երաշխիքով հատկացված գումարը բանկը չի վերցնում։ Սա սրա բացադրությունը որովե մեկը կարող է տա։ Իրավաբանական բացադրություն սա ունի թե չունի։ Եթե պետությունը իշխանություն չունի բանկերի հետ համագործակցելու, չունի այդ վստահությունը, թող հայտարարի։ Այո։ Թող հայտարարի, որ այս պետությունը չկա, գոյություն չունի։ Այո։ Ես նորից եմ ասում, պետական անբարոյականությունը տեղահանված անձից տունը տեղը թողած մարդու բարոյական խնդիրը ճիշտ ասում։ Վարկ պարտադ բռնագանձել է։ Անբարոյականությունը պետական ոչ ոք չարկել է սկան։